մենք շատ հաճախ գալիս ենք եկեղեցի, աղոթում ենք Աստծուն, խնդրում ենք, որ Աստված մեզ զորացնի, Աստված մեզ իմաստություն տա, բայց մենք այդ աստվածային շնորհը ստանալով չենք օգտագործում մեր կյանքում։ Դուրս ենք գալիս, սկսում ենք բամբասել, սկսում ենք մեկս մյուսի հետ վիճել, ամեն ստից հարցերը, որ էական չեն ելնում։ Մենք բոլորս պետք է լինենք մանուկներ, ովքեր որ անվերապահորեն սիրում են իրենց ծնողներին։ Ինչպես դուք վստահ եմ, որ այստեղ յուրաքանչյուրը անվերապահորեն սիրում է իր ֆիզիկական ծնողներին։ Որովհետև գիտեք, որ ինչ էլ որ պատահի այս կյանքում, ինչ էլ որ լինի ձեզ հետ, ինչպիսին էլ որ դառնաք, ձեր ծնողները առանց երկմտելու գալու են ձեզ օգնության, սիրելու են ձեզ անվերապահորեն, բայց շատ հաճախ այդ ֆիզիկական մեր ծնողների կողմից ստացած սերը ունենալով մոռանում ենք, որ Աստված, որ մեզ հարյուրապատիկ և հազարապատիկ ավելի շատ է սիրում, իր կամքը չենք մտնում ինքներս համար։ Թող Աստված մեզ բոլորի զորացնի, Աստված մեզ ուժ տա խիզախ լինելու, մեր քրիստոնեական կամքը դրսևորելու, մեկս մյուսի կյանքում մեր կենցաղավարության, մեր օրինակով բարակիչ լինելու, որովհետև դուք այստեղից դուրս գալով, ձեր տները գնալով, ձեր այն հարևաններին, ովքեր որ չեն հաճախում եկեղեցի, ովքեր որ մասնակից չեն լինում սուրբ պատարագներին և չեն ստանում սուրբ հաղորդություն, և կենարար մարմնի և այլան հաղորդակից չլինելով, կարծում են, թե իրենք կան իրենց աղոթքը կարող են անել, իրենց համար օրինակ են սիրելի հաղորդավոր Աստված օրհնի բոլորին, Աստծո օրհնությամբ առաջնորդվեք, միշտ խնդրեք Աստծուն, որ Աստված ձեզ իմաստություն տալով, նաև հնարավորություն տա այդ իմաստությունը դրսևորեցնել։ Դուք ունեք այդ հնարավորությունը, դուք կենդանի կարոզն եք ձեր շրջապատող մարդկանց համար։ Իրոք սերը, խաղաղությունը մշտապես ձեր ընտանիքներում լինի, այժմ և միշտ և հավիտյան